Մեծ հայրենականի ախտանակից ուղիղ 76 տարի անց Անդրանիկ Պապը կրկին Հուսեինը գցում մեդալների առատությունից ծանրացած պիջակն ու բոլորին հղում մաղթանքը, որը գնահատում ու համարում է ԱՄՆ-ից տանկը։ Մենակ ու մենակ խաղություն, Բալիկ ջան։ Ես զինվոր մարդ եմ, ասպետ եմ հայրենական պատերազմի, ասպետ եմ, միայն խաղություն եմ սիրում ու ուզում։ 1941-ի սեպտեմբերին ռազմաճակատ մեկնած Անդրանիկ Գևորգյանը պատերազմի կարողիները անցել է որպես հրետանավոր, հասել է մինչև Բեռլին, 3 անգամ վիրավորվել է, ապակին վելում պես նորից համալրել է Թամանյան դիվիզիայի շարքերը։ Ամենաթանկը ես ոսկե մեդալն ու Խոսելով պատերազմի ու պարգևների մասին Անդրանիկ Պապը խոստովանում է, իր համար ԱՄՆ-ից արժեքավորը մարտական ընկերոջ ԽՍՀՄ հերոս Հունան Ավետիսյանի անունը գրող մեդալն է։ Հունան Ավետիսյանը ստարցի սերժանտ էր, որի հետ ԱՎՀ-ից եմ գերել, մարտական ընկերն եղել։ Հա։ Հունան Ավետիսյանը ստարցի սերժանտ, հանձն առավ միջոկով բարձանալ դուրգալերը մագլցելով, մալսը փորձող եւ փակել դժնամու դժոդա։ Ապարանի հայրական տնից մինչև Բեռլին հասած Անդրանիկ Գևորգյանը հիշում է, ամեն օր ու ամեն հաղթանակ իրենց մոտեցնում էր բաղձալի խաղաղությանը։ Այդ մասին էր ակամայից հուշում նաև հաղթանակի օրվանից օրեր առաջ, ապրիլի 30-ին, Թամանյան դիվիզիայի հրամանատարի գեներալ Նվեր Սաֆարյանի դեմքին առաջին անգամ հայտնված ժպիտը։ Գեներալը շատ մռայլ ու պահանջկոտ մարդ էր Վերին Աստանի։ Այսօր մենք նրա դեմքին ժպիտ տեսանք և գեներալը ելույթից հետո տղեր պար կազմակերպեցին։ Այդ օրը պարեցինք մեր ավանդական Քոչարին տղաջան, որի կազմում ես եմ եղել։ Խոսելով վիրավորումների մասին Անդրանիկ Պապը վերհիշում է հատկապես այս մի դեպքը։ Արգու եղավ դեմս տրակավ։ Արգի քամին մասկան, քամին քիչ տարած քեզ կանալի մեջ։ Այսի դեն ստեղ մնամ, մինչև պախարոնի զվոտ եղա իմ դիակ վերզը տանիմ։ Ուստի ես կենթանի եմ տարվան պելի սարունակալիս, ես կենթանի եմ։ Քիչ ուշ ուշքի գալով Անդրանիկ Պապը պարզում է, որ իր կյանքը փրկել էր ծոցագրպանում պահվող մոր աղոթագիրքը։ Շատ մեր շատերին ծաղոթում։ Եվ ավելի ճակատագիրի մի խոսքում 5 տարի տառապանքներով ապրեցի։ Այդ աղոթագիրքը ձեր կյանքը փրկել է։ Հա, հա տղաջան, դա շատ նշանակություն ունի։ Իդեպ այսօրը մայիսի 9-ին լրացավ Անդրանիկ Գևորգյանի ծննդյան 103-րդ տարեդարձը։ Այս կապակցությամբ վետերանին շնորհավորելու համար նրա տուն էր այցելել պաշտպանության նախարարի պաշտոնակատարը։ Պատիժանեմ ձեր հետ այստեղ միասին շնորհավորել ձեզ ձեր 100-ամյակը։ Ջերմու անկաշկանդ զրույցի ընթացքում Վաղար Շաքարությունյանը հետաքրքրվեց Մեգդարի Շեմը ախտահարած վետերանի առողջությամբ, նշեց, որ նրա և մեծ հայրենականի մյուս վետերանների սխրանքները օրինակ են թե իր, թե ռազմական բուհերում ուսանող ապագա սպաների համար։ Մեկ անգամ ևս շնորհավորելով 100-ամյա հուբելյարին, Վաղար Շաքարությունյանը նրան հանձնեց Մարշալ Հովհաննես Բաղրամյանի արձանիկը, իսկ վետերանների միության հանրապետական խորհրդի նախագահ գնդապետ Սիմոն Եսայանը նրան պարգևատրեց պատվոգրով և պատվավոր վետերան կրծքանշանով։ Հավատացնում եմ ձեզ, մենք ունենանք հաղթանակած բանակ և հայ ժողովուրդը կապրի աղոթանք։ Ներսես Սիվանյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։